Ողջույն ընկերներ, այսօր միասին խնամք ենք իրագործելու։ Այս տարբերակի մասին եմ խոսելու եւ փորձարկենք։ Հիալուրոնային պիլինգ գլորում դեմքի համար Հյուլարուն շարքին է պատկանում։ Նշեմ, որ ձեռք եմ բերել Faberlic ֆիրմայից 1220 արտիկուլով։ Հիալուրոնթթվի եւ կալցիումի պակասի դեպքում մաշկը դառնում է ավելի բարակ, կարևոր է լրացնել այդ նյութի պակասը եւ որպեսզի դրանք ավելի լավ յուրացվեն, անհրաժեշտ է պատիճավորված վիտամին K2։ Մենք վերցրել ենք այս երեք բաղադրիչները, ուժեղացրել ենք բանաձև թթվածնային համալիրով եւ ստեղծել են հյուլարուն կաշառքը, որը կդարձնի ձեր մաշկը երիտասարդ, խոնավ եւ գեղեցիկ։ Հիալուրոնային պիլինգ գլորումը դեմքի համար դարձնում է երանգն ավելի հարթ եւ խորը, ուրեմն խոնավեցնում է մաշկը մաքրման փուլում, խնամքով վերացնում է մաշկի եղջերացված բջիջները, խթանելով մաշկի ակտիվ նորացումը, խորը մաքրում է ծակոտիները եւ դարձնում դրանք ավելի քիչ տեսանելի առաջին օգտագործումից հետո, արագացնում է միկրոշրջանառությունը, վերականգնում է մաշկի հարթություն ու փայլ է հաղորդում, հարթեցնում է մաշկի միկրոռելիեֆը։ Հիալուրոնթթուն խոնավեցնում է մաշկը, վերականգնման ազգականությունը տոնուսավորում է եւ դեմքին թարմ տեսք է հաղորդում։ Ինչպես ենք այն օգտագործում։ Կիրառման եղանակը՝ կիրառեք միջոցի փոքր քանակությամբ մաքուր չոր մաշկին, խուսափելով աչքերի եւ շուրթերի շուրջ հատվածներից, տարածեք դեմքին եւ թեթև շրջանձև շարժումներով մերսեք մինչեւ այն գնդվի։ Ապա լվացեք տաք ջրով, խորհուրդ է տրվում օգտագործել շաբաթական 2-ից 3 անգամ։ Ահա, իմ մաշկը մաքուր է, չոր է, ահա, այսպիսի տեքստուրա ինքը ունի։ Հիմա ես այսենց կատարածեմ իմ մաշկի վրա, իմ մաշկի նախնական տեսքը երևում է, այ այսպես շատ, նայեք, ահա, ինքը սկսում է հետաքրքիր ձևով այսպես գնդվել։ Շատ էֆեկտիվորեն է անդրադառնում, ասեմ, որ ես այս շարքը շատ եմ հավանում, գույնն էլ այնքան լավն է։ Այսպիսի միջոցներ եմ ձեռք բերում Faberlic ֆիրմայից։ Ահա, հիմա ես սա լավ մերսեմ, քանի որ ինքը այսպես գնդվել է։ Լվացվեմ եւ ձեզ ցույց տամ իր տեսքը, թե ինչպիսին է այն։ Շարունակեմ եւ անցնենք առաջ։ Ասեմ, որ միանգամից մաշկը սենսպես ոնց որ տաքանա, հետաքրքիր զգացողություն տվեց, հիմա չեմ լվացվել դեռ, հիմա տաք ջրով կլվացվեմ, կգամ եւ կերևա ինքը միանգամից գնդվում է եւ թափվում է։ Շատ հետաքրքիր էֆեկտ է ձեր մաշկին հաղորդում, լվացվեմ եւ տեսնենք։ Ահա, լվացվեցի եկա, ինչպես ասում են, արագ, արդյունավետ եւ ապահով այս պիլինգը իր արդյունքը տվեց, մաշկս փայլում է, այսպեսի տպավորություն է, որ բացվեց եղջերացված այդ շերտը դուրս եկավ եւ շնչում է մաշկդ։ Այս տարբերակներն եմ այսպիսի հետաքրքիր ընտրում Faberlic ֆիրմայից, լինքը նկարագրության բաժնում կթողնեմ, իսկ դուք չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին եւ տարածել վիդեոն, որպեսզի ձեզ համար էլ ավելի հետաքրքիր վիդեոներ նկարեմ։ Առայժմ։